Այո, նախորդ տարին քաղաքական առումով լարված վայրի վերումների տարի էր եւ մեզ հաջողվեց պահել տնտեսական կայունությունը, մակրոտնտեսական կայունությունը, բայց այս տարվա համար մեր արձանագրումը բոլորովին ուրիշ է։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը թևակոխել է երկարատև քաղաքական կայունության շրջան, ինչը հիմա արդեն սկսել է եւ սկսում է արտահայտվել տնտեսության մեջ։ Շատ հետաքրքիր պրոցեսներ են տեղի ունենում շինարարության ոլորտում։ Եվ հունվարին, եւ փետրվարին շինարարության ոլորտում մենք ունեցել ենք 20% գերազանցող աճ։ Համապատասխանաբար 22.1% եւ 21.3%։ Մյուս կողմից լրջագույն աճեր են նկատվում հիպոթեքային վարկավորման ոլորտում։ Այս տարվա հունվարը նախորդ տարվա հունվարի նկատմամբ հիպոթեքային վարկավորումը աճել է 77%-ով, իսկ փետրվարը փետրվարի նկատմամբ 100%-ով։ Երկրի հիպոթեքային վարկերի պորտֆելի ծավալը աճել է 30%-ով, բացարձակ թվով 70 միլիարդ դրամ։ Այսինքն անցած տարվա մայիսից մինչև այժմ մոտավորապես 150 միլիոն դոլարի բնակարան գնելու գործարք են արել Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վստահություն սեփական ապագայի նկատմամբ։ Եվ այն գումարները, որոնք նրանք կներեք պայմանականորեն կարող էին ծախսել արտագաղթի եւ արտագաղթ պլանավորելու վրա, նրանք ծախսում են Հայաստանում տնավորվելու համար, ինչը ապագայի նկատմամբ լավատեսության ամենակարևոր դրսևորումն է։ Եվ այս ցուցանիշները մեզ թույլ են տալիս ենթադրել, թույլ են տալիս ասել, որ Հայաստանը ըստ էության կանգնած է շինարարական բումի նախաշեմին։ Եվ ես կասկած չունեմ, որ առաջիկայում մենք հենց այսպիսի պրոցեսներ կտեսնենք։ Այդ մասին է վկայում նաև գործարար շրջանակների շինարարների հետ մեր ունեցած զրույցները, շփումները, ինչը նշանակում է իրենց հերթին այս ոլորտում կբացվեն բազմաթիվ աշխատատեղեր։ Մանավանդ որ շինարարության ոլորտում նաև պետական ծրագրերով են խոշոր գործողություններ իրականացվելու, ինչը պետք է անշուշտ ունենա իր դրական արդյունքը։ Արդյունաբերական արտադրանքի ծավալը հունվար-փետրվարին աճել է 1.9%-ով։ Ես հիմա հիմնականում փորձում եմ նշել այն ցուցանիշները, որոնք զեկույցում նշված չեն։ Ես համոզված եմ, դուք բոլոր զեկույցը կարդացել եք, եւ այնտեղ այս ոլորտների աճերի մասին արդեն իսկ ցուցանիշներ կան, եւ ես ուզում եմ այս ցուցանիշներով ավելացնել ի ցույց դնելու համար դինամիկան, որ այն պրոցեսները, այն պոզիտիվ պրոցեսները, որ նախորդ տարվա երկրորդ կեսին հեղափոխությունից հետո սկիզբ են առել, այդ պրոցեսները հստակ ունեն իրենց շարունակությունը, իհարկե ոչ առանց բարդությունների։ Արդյունաբերական արտադրանքի ծավալը հունվար-փետրվարին աճել է 1.9%-ով։ Սա չնայած այն համգամանքին, որ հունվարին արդյունաբերական արտադրանքը նվազել էր 1.1%-ով, փետրվարին արձանագրված 4.7% աճի շնորհիվ երկամսյա հանրագումարը կազմել է 1.9%։ Ընդ որում, դա տեղի է ունեցել հետևյալ կարևոր պայմաններում։ Ես ուզում եմ հիշեցնել, որ ի տարբերություն նախորդ տարվա, այս տարի, օրինակ, Թեղուտի հանքը, որը վիճակագրորեն ապահովում էր մեր արդյունաբերական աճի մի հսկայական տոկոսը, արդեն բավական երկար ժամանակ չի աշխատում, արդեն մեկ տարի չի աշխատում, բայց եւ ուզում եմ ընդգծել, որ նաեւ հանքարդյունաբերական ոլորտում մենք ունեինք երկու հսկաներ, որոնք մեր արդյունաբերական վիճակագրական ցուցանիշների առյուծի բաժինն էին ապահովում։ Եվ մենք այսօր աճ ենք ցույց տալիս այն պայմաններում, երբ այդ երկու գիգանտները չեն աշխատում, իհարկե դրանց ճակատագրի վերաբերյալ հույս ունեմ
համոզված եմ հարց ու պատասխանի ընթացքում կքննարկենք, բայց նաև ուզում եմ ասել, որ շատ ակտիվ աշխատանք է տեղի ունենում Թեղուտի հետ կապված եւ այն մարդիկ, ովքեր ներգրաված են պրոցեսի մեջ, մեզ հավաստիացնում են, որ շատ արագ եւ շուտով մենք այդ ոլորտում կունենանք հաջողություն, այսինքն կվերաբացվի։ Եվ ուրեմն, երբ որ այս բոլոր ցուցանիշները հանում ենք համեմատական, դա նշանակում է, որ մշակող արդյունաբերությունը հունվար-փետրվար ամիսների ընթացքում աճել է շուրջ 8%-ով, ինչը բավական շոշափելի ցուցանիշ է։ Առևտրի վերաբերյալ, հունվար-փետրվարին առևտուրը ընդլայնվել է 13.1%-ով։ Երկու ամիսների ընթացքում բարձր տեմպերով աճել է նաև ծառայությունների ճյուղը։ Հունվարի աճը կազմել է 15.6%, փետրվարին 19.3%, հունվար-փետրվարի երկամսյա աճը կազմել է 17.5%։ Նաև մի քանի ցուցանիշներ։ Սննդամթերքի արտադրությունն աճել է 25%-ով, խմիչքների արտադրությունն աճել է ավելի քան 30%-ով, հիմնականում ի հաշիվ կոնյակի արտադրության աճի, ինչը ռազմավարական և կարևոր ճյուղ է մեր երկրում։ Հագուստի արտադրությունն աճել է մոտ 15%-ով, ծխախոտի արտադրությունն աճել է մոտ 17%-ով, Արսեն ըստեղ չէ։ Միաժամանակ 2019 հունվար փետրվարին նշանակալի աճ են արձանագրել կոնյակի արտահանումը, որի արժեքը արտահանման կազմել է 30.2 միլիոն ԱՄՆ դոլար, աճը 24.2%-ով, շատ կարևոր է, ոսկերչական իրերի արտահանումը կազմել է 5.3 միլիոն ԱՄՆ դոլար, աճելով նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ մոտ 74.9%-ով։ Ի վերջո, ինչ է այս ամենը նշանակում։ Սրանք թվեր են, բայց ես համոզված եմ, որ թվերը առանց դրանց հիմքում գտնվող փիլիսոփայության և գաղափարաբանության ոչինչ են, և շատ դեպքերում մեր տնտեսագետների հետ իրավիճակների մեկնաբանության տարընթերցումները կապված են դրա հետ։ Իմ խորը համոզմունքն է, և ես գնալով դրանում ավելի եմ համոզվում, որ թվերը ոչինչ են առանց դրանց հիմքում գտնվող բովանդակության։ Եվ ես կարծում եմ, որ Երրորդ Հանրապետության պատմության ընթացքում մենք շատ հաճախ ենք այդ սխալը գործել, երբ որ ուղղակի հետևել ենք թվերին առանց հետևելու և խորանալու դրանց բովանդակության մեջ։ Եվ ուրեմն, ինչ է այս ամենը նշանակում։ Իմ ընկալմամբ և համոզմամբ սա նշանակում է, որ տնտեսական զարգացման և ընդհանրապես տնտեսական հեղափոխության մեր մոդելը աշխատում է։ Եվ ես համոզված եմ, որ մեր մոդելը ավելի ու ավելի լավ է աշխատելու։